ջան հայրենիք, ինչքան սիրուն ես, սարերդ կորած երկնի մովի մեջ, ջրերը տանուշ, հովերը տանուշ, միայն բալեքդ արյուն ծովի մեջ։ Կողին մեռնեմ անգին հայրենի, աղքիչը թե որ մի կյանքով մեռնեմ, երնիկ ուննամ հազար, մի կյանք հազարներ սրտանց քեզ մտաղանեմ, ու հազար կյանքով կյանքին մեննեմ, բալեքի մատաղ կոսիլուն, մենակ մի կյանք տաղարից բայեմ, ըննե կո պարկի գովկը լերքելուն։ Անտառներում աշնանթափուր և թաց խավարն է իջնում, և դաշտերում մեր կուտուխուր ցուրտ քամին է շարաչում։ Ամեն անգամ զգում եմ նոր զրույցն այս խեղճ պարավնոր, և խորում եմ, թե արդյոք ուր, մեզնից մոտիկ կամ հեռու, որ անտերուջ խեղճին հիմա չարի ձեռքն է հարվածում։ Չգիտեմ երբ և որ շիրում իրեն որդու հասիկով, մի մեծ պարավ մայր եկինում, ծանր կույր աչքով, ոտու ձեռքից ընկած անճար, բայց չտային չէր ուզում, և օր ամբողջ նրանց համար միշտ աղոթք էին մնջում։ Ով, ասում էր հարսն ամենուր, մերը բեր էին վրա, բանս թողած օրը բոլոր, փեշն եմ բռնել ես նրա, աչկան կուշտ, ինչքան որ տամ, միշտ անեզքը բերանին, նստել եմ շնչի վրան, տար կորցրու ազատվեմ։ Այ կին, ինչ չար բան կխոսաս, մարդն էլ ծնող մորն էլ սպես, կբարկանա ասված վրաս, մեղա ասում, մեղա քեզ։ Բայց ամեն օր հարս անողոք ամուստու սիրտն էր կրծում, և խստաբար պահանջում էր իր շար կյանքին ուղղացում։ Ու մի օր էլ ճչաց, լացեց, պոկեց մազերը գլխից, վրա պրծավ դուրը բացեց, թե մորը տար իմ տնից, թե ոչ հիմա դուրս կթռնի ու կձենե աշխարհում, թե մատն իրեն օր չի տալիս, թե ուրիշին է սիրում։ Թշվար մարդներ, ճառը կտրած վերցրեց մորը պարավ, անգութ հարսի աչքի առաջ, պարկը դրեց ուսն առավ, գլուխը կոր, ճամփան ընկավ միտքը մռայլ ու խոլոր, սև ամպերից գիշերը իջավ, ճամփան մթին ու մոլոր, ուշ գիշերին հասավ անտառ, խոր ծմակում ծառի տակ, պարկը ձգեց մորը անճար, ձգեց անտեր ու մնակ։ Աշնան քամին էր հեծ կլտում, գայլն էր տալիս կանանջին, ոտքը փոխեց որ դառնատուն, որ ձայնը հասավ ականջին, երթաս բարով, Աստված քեզ հետ, ոտքդ քարին թող չգա, տղաս վերցրու պարկը քեզ հետ, պարկը տանը պետք կգա։ Ապրում եմ մենակ, մարդկանց մեջ օտար, նրանց աչքերը ինձ չեն ողջունում, մարդկանց սրտերը փակ են ինձ համար, և նրանց հոգին ձայնս չի լսում։ Իմ ընկերները իմ խոր մտքերն են, որ վեհ թևերով անհունն են պատում, այն վառ աստղերը գթոտ աչքերն են, որ վշտիս ժամին ինձ քաղցր են ժպտում։